Մարդկային բարդ էություն, խառնվածք, խրթին ու գունազարդ, գաղտնիք ես դու, թե զուլալ նյութ, ընթեռնելի թե ծածկաբար, զանազան են կյանքում մարդիկ, ամենքի մեջ տարբեր շերտեր, բարդ է կարդալ մարդու դեմքին էությունն իր, խոր ու անտես. Երբ նստում ենք աղուհացի և կենացներ ասում սրտանց, բան չենք հիշում քեզնից բացի, ո մարդկային հոգու տարածք. Ω, էյութիւն, դու մարդկային, անքննելի ու անպարփակ, մերդ վսեմ ես, մերդ տմարդի, մերդ ժուշկալ ես, մերդ նյութապաշտ. Ինչ աղետ է, երբ ծախվում է պատվակորույս մարդու հոգին, երբ աչքի դեմ ջախջախվում է նկարագիր նուրացողի, հանուն փողի ուրանում են զավակներին և ծնողած, և միշտ ու միշտ վարանում են օգնել մարդուն հոգսահալած. Նրանց համար ինչ հայրենիք, ինչ նահատակ զինվորի մայր, փառք, որ դեռ կան բյուրեղ մարդիկ այս աշխարում խուն ու խառնակ. Այս ամենից հետո վանքեր, վանքեր շքեղ ու փառավոր, Տեր, մի խորշիր նրանց փրկել, ծանր մեղքից հանապազոր։